Այս շապատած սկզբին մայիսի 20-ին Գլենդելի քաղաքապետարանին շատ հանդիսավոր պայմաններում հանձնվեց հայրենի նկարիչ Շմավոն Շմավոնյանի գունեղ և տպավորիչ կդավը։ Նկարիչը այս կդավում ամփոփել է Հայաստանի վար և պայծառ բոլոր գույները, այդ գունեղ երանգներին տալով հավերժություն և անսպառ երկնային իմաստ, նա գործը անվանել է հավերժություն։ Աշխատանքը նվիրված է սեպտեմբերի 11-ին Նյու Յորքում պատահած դեպքի զոհերին։ Նա անմեղ զոհերի հիշատակն է հավերժացրել իր սկանչելի կդավում, որը այսուհետ կզարտարի Գլենդել քաղաքի քաղաքապետարանի պատը։ Նկարի հանդիսավոր հանձմանը ներկա էին Գլենդելի քաղաքապետը, քաղաքի նախագահ Ջիմ Ստամբերգը, նախկին քաղաքապետ Ռաֆի Մանուկյանը, խորհրդարանի անդամներ, Գլենդել Մեմորիալ հիվանդանոցի մի քանի ներկայացուցիչներ, որոնց կողմից հանձնված նվեր էր այս կդավը քաղաքապետարանին, գաուտի հայտնի դեմքեր, ծանոթ գործիչներ և թղթագիցներ, Սենետոր Սկատի ներկայացուցիչը, Ասեմբլիի ներկայացուցիչներ և ինքը նկարիչը անձամբ իր կնոջ և որդու հետ միասին, որոնք կարճ այցելությամբ Լոս Անջելեսում են գտնվում։ Նույն օրը երեկոյան քաղաքապետարանում կայացած նստաժողովի ընթացքում հատուկ շնորհակալություն հայտնվեց Մեմորիալ հիվանդանոցի տնօրենությանը և նկարիչ Շմավոն Շմավոնյանին ու նրանց հանձնվեցին Գլենդել քաղաքի կողմից հատուկ պատվոգրեր։ Նույն օրը նկարչին հանձնվեց երեք շատ կարևոր պատվոգիր, դրանցից մեկը Սենետոր Ջեք Սկատի կողմից էր, մյուս երկուսը Assemblyman Carol Lee և Assemblyman Fromery կողմից։ Ուզում ենք շնորհավորել պարոն Շմավոնյանին իր գեղեցիկ մտահղացումի համար, նվերելու այս նկարից գեղեցիկ նկարչությունը Սիդի Հոլով Գլենդելին։ Մենք հպարտենք, որ պարոն Շմավոնյանը մեզ գործարել է մեզ։ Շնորհակալ եմ։ Մենք շնորհավորել պարոն Շմավոնյանին այս գեղեցիկ գործի համար, իրապես շատ գեղեցիկ գաղափար է, որ այս գեղեցիկ նկարը նվիրում է Սիդի Հոլով Գլենդելին։ Շատ հպարտենք մենք և շնորհավորում ենք իրան այս գեղեցիկ գործի համար։ Thank you everyone for coming tonight for our evening, this evening tonight, where we are presenting an artwork dedicated to September 11th to the city of Glendale from Glendale Memorial Hospital. Our artist, Shmavon Shmavonian, we have been working with him for the past 18 months on this painting, and he is from Armenia. And we brought him here for this event for today. And I'd like to thank everyone for coming and joining us. Շնորհավորեմ արտիստ Շմավոնյանին այսօր, որ այսպես սիրուն նկար է նվիրել Սիթի ավ Գլենդելին և մեզ էլ շատ է հպարտացրել, որտեղ իմանալով, որ մի հայ արտիստ է, որ այս նկարն է նվիրում։ Well, you know, after the events of September 11th, the hospital really wanted to do something that would memorialize all of the innocent victims of that event. Because we have a relationship with this wonderful Armenian artist, we put the two together, talked to him about what we wanted to represent and portray, and he came up with this beautiful picture that depicts eternity and angels and innocence going to God. And it seems to me that it's all built on relationships, and we've tied what was a terrible event into something beautiful and lasting and filled with hope. Նորանոր հաջողություններ նկարչին և նրան բարի երթ հայրենիք։